Լայնամասշտաբ ռազմական գործողությունները Մերձավոր Արևելքում դադար չեն վերցրել նաև հանգստյան օրերին։ Վաղ առավոտից ծոցի մի շարք երկրներ արդեն հայտնում են հարվածների եւ դրանց հետևանքների մասին։ Իսրայելական բանակը երկուշաբթի առավոտյան հարվածներ է հասցրել իրանական ռազմական ենթակառուցվածքներին Թեհրանի ողջ տարածքում։ Թիրախավորվել է նաև Թավրիզի նավթաքիմիական գործարանը։ Նահանգի իշխանությունները հայտնել են, որ իրավիճակը վերահսկելի է եւ որևէ վտանգավոր, թունավոր կամ աղտոտող նյութերի արտահոսք չի եղել, հայտնում են իրանական պետական լրատվամիջոցները։ Կեսգիշերից հետո Իսլամական Հանրապետությունում ավիահարվածներ են հասցվել նաև Մեհրաբադի միջազգային օդանավակայանին, ազգային բանակի մասնաճյուղին եւ Թեհրանի գործարաններից մեկին։ Պատերազմական գործողություններից անմասն չի մնացել նաև Բանդար Աբբաս քաղաքը։ Իսրայելի ուժերը նաև ճամբար են ռմբակոծել Պաղեստինում։ Լիբանանում Միավորված ազգերի կազմակերպության խաղաղապահ առաքելությունը հայտնել է, որ խաղաղապահ է սպանվել, երբ կիրակի օրը արկ է պայթել երկրի հարավային Աղչիտ Ալ-Քուսայր գյուղի մոտակայքում գտնվող իրենց դիրքերից մեկում։ Մահացածը Ինդոնեզիայի քաղաքացի է։ Մեկ այլ խաղաղապահ էլ ծանր վիրավորում է ստացել։ Իրանը միաժամանակ հարվածներ է հասցրել Արաբական Միացյալ Էմիրություններում, Բահրեյնում, Սաուդյան Արաբիայում, Քուվեյթում եւ Կատարում գտնվող թիրախներին։ Քուվեյթի պաշտպանության նախարարության խոսնակն ասել է, որ վերջին 24 ժամվա ընթացքում երկրի օդային տարածքում արձակվել է 14 բալիստիկ հրթիռ եւ 12 անօդաչու թռչող սարք։ Հարձակումներից մեկի թիրախում եղել է զինվորականներին պատկանող բազա, ինչի հետևանքով վիրավորվել է 10 զինվորական։ Իրանը հրթիռակոծել է նաև Իսրայելի Հայֆա քաղաքը։ Լիբանանի հարավում իսրայելական անօդաչու թռչող սարքի հարվածի հետևանքով զոհվել են լիբանանցի լրագրողներ։ Լիբանանի նախագահ Ժոզեֆ Աունին դատապարտել է նրանց թիրախավորումը եւ սպանությունը, այս մասին հայտնել է նախագահի մամուլի ծառայությունը։ Սա կոպիտ հանցագործություն է, որը խախտում է լրագրողներին պաշտպանող բոլոր նորմերն ու համաձայնագրերը, ասվում է հայտարարության մեջ։ Ավելի վաղ լիբանանյան ռազմական աղբյուրները հայտնել էին, որ լիբանանցի երկու լրագրողները զոհվել են Ջիզին շրջանում իսրայելական անօդաչու թռչող սարքի հարվածի հետևանքով։ Ամերիկայի Միացյալ Նահանգների հատուկ գործողությունների ուժերի մի քանի 100 զինծառայողներ ժամանել են Մերձավոր Արևելք, միանալով հազարավոր ծովային հետևակներին եւ բանակային դեսանտներին, հայտնել են ԱՄՆ ռազմական երկու պաշտոնյաներ։ Հատուկ ջոկատայինները դեռևս կոնկրետ առաջադրանք չեն ստացել, սակայն որպես մասնագիտացված ցամաքային զորքեր նրանք կարող են տեղակայվել Հորմուզի նեղուցի անվտանգությունն ապահովելու համար, կամ կարող են մասնակցել Իրանի նավթային հանգույցը Պարսից ծոցի հյուսիսում գտնվող Խարկ կղզին գրավելու գործողությանը։ Անանուն զինվորականների խոսքով զորքը որպես այլընտրանք կարող են օգտագործել նաև Սպահանի միջազգային օբյեկտում գործողությունների համար։ Հատուկ ջոկատայինները միացել են 2500 ծովային հետևակներին եւ եւս 2500 նավաստիների, որոնք վերջերս են ժամանել տարածաշրջան։ Ընդհանուր առմամբ այժմ Մերձավոր Արևելքում կա ավելի քան 50,000 ամերիկացի զինծառայող, պաշտոնյաների պնդմամբ մոտ 10,000-ով ավելի քան սովորաբար, քանի որ Թրամփը որոշում է պատերազմում իր հաջորդ քայլը։ Իրանում տեղի է ունեցել ռեժիմի փոփոխություն եւ դա նշան է, որ նրանց հետ գործարք կկնքվի։ Վաշինգտոն թռիչքի ընթացքում հայտարարել է ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը։ Նրան նաեւ հարցրել են, թե արդյոք Իրանն արձագանքել է ԱՄՆ-ի առաջարկած հրադադարի 15 կետանոց ծրագրին։ Նա ասել է, որ արձագանքել են ու մերժել կետերի մեծ մասը։ Թրամփը նաեւ տեղեկացրել է, որ Իրանը համաձայնել է թույլատրել նավթ տեղափոխող 20 նավերի անցումը Հորմուզի նեղուցով, սկսած երկուշաբթի առավոտից եւ հաջորդ մի քանի օրերի ընթացքում, որպես հարգանքի նշան։ Ես միայն կասեի, որ մենք չափազանց լավ ենք առաջ գնում այդ բանակցություններում, բայց Իրանի դեպքում երբեք չգիտես, որովհետև մենք բանակցում ենք նրանց հետ, իսկ հետո միշտ ստիպված ենք լինում նրանց օդ բարձրացնել, ասել է Թրամփը։ Իսկ Financial Times-ին տված հարցազրույցում նա արդեն հայտարարել է, որ շատ հեշտությամբ կարող է գրավել Իրանի Խարկ կղզին։ Խարկ կղզին, որը գտնվում է Իրանի արևմտյան ափերին, կենսական նշանակություն ունեցող նավթային տերմինալ է Մերձավոր Արևելքի երկրների համար եւ Պենտագոնի կողմից դիտարկվում է որպես ցամաքային գործողությունների հնարավոր կետ, թեև Միացյալ Նահանգները պնդում է, որ զերծ կմնա լայնամասշտաբ ներխուժումից։ No!
բողոքից։ ԱՄՆ-ում տեղի են ունեցել բողոքի զանգվածային ցույցեր ընդդեմ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի ու նրա վարչակազմի։ Տեղական լրատվամիջոցները հայտնել են, որ ցույցերի ընթացքում քաղաքացիները հնչեցրել են ոչ թագավորներին կարգախոսը։ ԱՄՆ ավելի քան 3000 բնակավայր, միլիոնավոր մարդիկ են միացել բողոքի այս ալիքին։ Այն կարող է դառնալ ԱՄՆ պատմության ամենախոշոր բողոքի ցույցերից մեկը, այսպես են որակավորել տեղի ունեցողը լրատվամիջոցները։ Կազմակերպիչները նշել են, որ բողոքում են ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի քաղաքականության դեմ, այդ թվում Իրանի դեմ պատերազմի, դաշնային ներգաղթի վերահսկողության դեմ։ Մեջբերում Թրամփը ցանկանում է մեզ կառավարել որպես բռնակալ, բայց սա Ամերիկան է եւ իշխանությունը պատկանում է ժողովրդին եւ ոչ թե թագավոր դառնալ ցանկացողներին կամ նրանց միլիարդատեր ընկերներին։ Մեջբերման ավարտ։ Սպիտակ տան խոսնակ Քերոլայն Լևիթը բողոքի ցույցերն անվանել է Թրամփի դեմ ուղղված խելագարության թերապիայի սեանսներ։ Նա հեգնել է ու նշել, որ այս ամենը հետաքրքրում է միայն լրագրողներին, որոնց վճարում են այդ ամենը լուսաբանելու համար։ Ուկրաինան չի ընդունել Պուտինի վերջնագիրը 2022 թվականին եւ չի ընդունի ԱՄՆ-ի վերջնագիրը այժմ։ 2026 թվականին մեր երկիրն իրեն կապահովի զենքով շնորհիվ իր արդյունաբերության եւ արժանապատվության, հայտարարել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու խորհրդականը։ Ամիսներ առաջ բազմաթիվ բանակցություններ էին տեղի ունեցել ռուս-ուկրաինական արդեն 4 տարի շարունակվող պատերազմը դադարեցնելու համար։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփն էլ հայտարարել էր, թե շատ քիչ է մնացել այս ամենին եւ շուտով կգա խաղաղությունը։ Ուկրաինական կողմը կարծես այնքան էլ համաձայն չէ ռուսական եւ ամերիկյան կողմերի դիրքորոշմանը։ Դրա մասին հայտարարել էր նաեւ Զելենսկին։